Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակը գլխավոր թողարկմամբ, բարև ձեզ։ Եվ այսպես այսօր հանդրադառնում ենք Տաշիր քաղաքին, այնտեղ վերջին շրջանում ակնառու դրական փոփոխություններ են գրանցվել, մի շարք ծրագրերի շնորհիվ փորձում են համայնքի կառավարումը դարձնել առավել մասնակցային, որքանով է դա հաջողվել, պարզել է Հերմինե Յավերյանը։ Ժողովրդավարության տեղական մակարդակում կայացման նախապայմաններից մեկը համայնքի ինքնակառավարմանը հասարակության ներգրավվածությունն է, որին և ձգտում է Լոռու մարզի Տաշիր քաղաքի համայնքապետարանը։ Եվրոպական միության և Եվրոպայի խորհրդի համատեղ ծրագրի շրջանակներում տրամադրված դրամաշնորի միջոցներով համայնքում իրականացվում է համայնքապետարան հասարակություն կապի ամրապնդումի նպաստ տեղական ինքնակառավարման, թափանցիկ գործելակերպի և հաշվետվողականության բարելավման կամ «Եկեք միասին կառավարենք մեր համայնքը» խորագիրը կրող ծրագիրը։ Ժողովրդավարությունը ձևավորվում է այնտեղ, որտեղ քաղաքացիներն անմիջական մասնակցություն են ունենում համայնքի կառավարմանը։ Ձևավորվում է այնտեղ, որտեղ բնակիչները իրենք են կազմակերպում իրենց համայնքային կյանքը։ Ուստի խիստ կարևոր է, որ համայնքների կառավարման մակարդակում քաղաքացիների ներկայությունը մասնակցային ժողովրդավարության բնույթ կրի։ Որդեգրելով համայնքապետարան բնակիչ սերտ համագործակցության աշխատավոճը, հաշվի առնելով համայնքի բնակիչների կարծիքը, մեր համայնքը կստանա նոր շունչ ու ոգի։ Տաշիրի քաղաքապետ Էդգար Աշակյանի խոսքով համայնքապետարանը որդեգրել է բաց և թափանցիկ գործելակերպ, որը նպաստելու է մասնակցային կառավարման իրականացմանը և հասարակությանը համայնքի կառավարման գործին ներգրավելուն, ցույց տալով, որ այս գործընթացը բխում է երկուսի շահերից։ Մինչև այս ծրագիրն մենք որոշակի աշխատանքներ նորից տարել ենք մասնակցային կառավարման համար, որպեսզի ապահովի մասնակցային կառավարումը, նաև իրազեկությունը լինի համայնքում ավելի թափանցիկ աշխատանքի համար, բայց ծրագրային մոտեցում որպես այդպիսին դեռ չունեինք, որտեղ որոշակի նաև ֆինանսի հետ կապված խնդիր էր, և այս ծրագիրը երբ որ եղավ Եվրոխորհրդի կողմից, մենք մասնակցեցինք և հիմք ընդունեցինք այդ մեր առջև ծառացած խնդիրը, որպեսզի բնակչությանը հնարավորինս տեղեկացնենք և ներգրավենք համայնքի կառավարման գործընթացներին։ Երկու խնդիր կար, որի արդյունքում այս մասնակցային կառավարումը լավ չէ ստացվում կամ քիչ էր մասնակցությունը բնակիչների։ Նախ իրազեկության բացակայությունն էր, բնակիչները տեղյակ չէին, հա, ինչպես կարելի է մասնակցել, ինչպիսի երբեմն ավականու նիստերը լինում կամ երբեմն որոշումները կայացվում կամ ինչպիսի որոշումներ են կայացվում, ինչ գործընթացները, իհարկե մենք փորձում ենք որոշակի ձևով տեղեկացնել ցանցերի միջոցով, տեղեկատվություն դպրոցների եւ այլն, բայց այս պարագայում ամբողջական չէ ստացվում։ Եվ երկրորդ խնդիրը բնակիչների ուրեմն իրենց իրավունքների իմացության բացակայության խնդիրն էր, որը եւս բավականին լուրջ խնդիր էր, այսինքն մարդիկ գուցե եւ ունեին ցանկություն, բայց չգիտեին ինչպես պետք է մասնակցեն, չգիտեին ինչ իրավունքներ իրենք ունեն, ինչքանով կարող են իրենք մասնակցել համայնքի կառավարման կյանքին։ Նպատակ ունենալով համայնքի բնակիչներին ծանոթացնել տեղական ինքնակառավարման մարմինների գործունեությանն ու գործառույթներին, համայնքի կառավարման հետ կապված իրենց իրավունքներին ու պարտականություններին, ինչպես նաև դրանց կիրառմանը ամենօրյա կյանքում, քաղաքապետարանը կատարում է հանրության տարբեր շերտերի ծավալուն իրազեկում տեղեկատվական գրքույկների կազմման և տարածման, երիտասարդների, դպրոցականների, թիրախային տարբեր խմբերի ներկայացուցիչների հետ հանդիպում քննարկումների, սեմինար պարապմունքների, ինչպես նաև զանգվածային լրատվության օղակների միջոցով։ Որքան քաղաքացին հետաքրքրված է համայնքային կյանքով ու իրազեկ է այն կարգավորող նորմերին ու օրենքներին, այնքան ավելի դյուրին, նպատակաուղված և քաղաքակիրթ կերպով կարող է իր և համախոհների խոսքը, առաջարկը, խնդիրն ու դժգոհությունը հասցնել պատկան մարմիններին և ստանալ դրանց լուծումը։ Քաղաքացու գաղափարը կարող է որոշիչ և օգտակար լինել համայնքի համար, վստահ է համայնքի ղեկավարը։ Այսպիսի փորձ արդեն ունեն։ Քաղաքացիները դիմում են հարցերով, առաջարկում այս կամ այն խնդրի քննարկում և ոչ միայն ստանում են իրենց հուզող հարցերի պատասխանները, այլ ավելի շահագրգռվում ու հետամուտ են լինում համայնքային այլ հարցերի առաջխաղացմանը ևս։ Ցանկացած քաղաքացի ինքը իրավունք ունի իր կարծիքը ներկայացնել և ինքը կարող է իր առաջարկած գաղափարը, որը
իրականում ավելի կարող է լավ լինի, քան թե մենք էինք քննարկում, շատ հանգիստ կարող է որոշման ձևով արդեն արտահայտվել կամ որոշման մեջ իր առանձնացած գաղափարը ընդունվել կամ ավագան ունիստի քննարկման հենց բուն առանցքը դառնա իր առաջարկը, քննարկվի եւ դառնա որոշում։ Մարդիկ, երբ որ իրենք իրենց առաջարկը քննարկում ավագան ունիստերին կամ ընդհանրապես համայնքում քննարկում իրենց առաջարկները եւ դարձում որոշում, իրենք որոշակի պարտավորություն են նաեւ վերցնում։ Այդ դեպքում, երբ որ մարդը որոշակի պարտավորություն է ստանում, այդ ժամանակ ինքը ավելի ակտիվ է դառնում, ավելի ներգրավված է դառնում եւ անպայման ինքը իր կողմից առաջարկած կամ բարձրացած հարցը, որը դառել է ավագանու որոշման քննարկման առարկա, հետևողական է ուզում լինել, որպեսզի տեսնի ինչ եղավ, ինչպես եղավ, հանգուցալուծում ունեցավ այդ հարցը, թե չունեցավ, ինչպես լուծվեց։ Կյանքի ենք կոչում մի ծրագիր, որը տանում է համայնքապետարան հասարակություն կապի ամրապնդում և արդյունքում մասնակցային կառավարում։ Որպես ծրագրի համակարգող ասեմ, որ սա շատ ստեղծագործական ծրագիր է։ Ցանկացած ծրագիր իր մեջ ներառում է իհարկե տարբեր փաստաթղթեր, գործիքներ, սակայն մեր ծրագիրը իր իրականացման ընթացքում պահանջում է բավականին ստեղծագործ աշխատանք։ Օրինակ, գրքույկի պաստառի հրատարակում, գովազդի ֆիլմի նկարահանում, կապի տեխնիկական միջոցների ձեռքբերում համայնքապետարանում ուղիղ կապ ապահովելու համար բազմաթիվ միջոցառումների իրականացում։ Կարծում եմ, եկեք միասին կառավարենք մեր համայնքը, ծրագիրը հաջողություն կունենա։ Արդեն բավականին արդյունքներ գրանցել ենք, արդեն հրատարակել ենք մեր գրքույկը, պաստառը, գովազնը, եթեր հեռարձակվում մարզային հեռուստատեսությամբ, ֆիլմի նկարահանումների ենք պատրաստվում։ Եկեք միասին կառավարենք մեր համայնքը, ծրագիրը համայնքային ժողովում ներկայացվելուց հետո նախատեսում էր համայնքի ակտիվ անդամների խմբի ձևավորում։ Խմբում ներգրավել են հասարակական նախաձեռնողական խմբերի ներկայացուցիչներ, ովքեր վերապատրաստվել են համայնքային որոշումների կայացման ու կառավարման գործընթացին կողմերի մասնակցության ձևերի վերաբերյալ։ Ինտերակտիվ մեթոդներով, գործնական վարժություններով, կարիքների գնահատման թեստավորման եւ այլ գործիքներով երրորդ դասընթացներ են կազմակերպվել նաեւ համայնքապետարանի աշխատակիցների համար։ Դասընթացի ժամանակ նախատեսված են թեմաներ, որտեղ մասնակիցները ծանոթանում են մասնակցության սկզբունքներին, մասնակցության մակարդակներին, մասնակցության գործիքներին, ինչպես նաև տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքով նախատեսված թափանցիկության, հրապարակայնության և մասնակցության մեխանիզմներին։ Բացի այդ, ծրագրով նախատեսված է մասնակցային եղանակով համայնքային կարիքների բացահայտման, գնահատման գործիքների ներկայացում, մասնակցային եղանակով համայնքային ծրագրերի կազմում և մասնակցային եղանակով ծրագրերի իրականացման մշտադիտարկում ու վերահսկում։ Շատ հաճախ ոչ մասնակցային եղանակով համայնքային կարիքները բացահայտում և գնահատում, ծրագրի շրջանակներում նախատեսվում է, որ համայնքի բնակիչների մասնակցությամբ պետք է որոշվի, թե համայնքի առաջնահերթ կարիքները որոնք են և համայնքի բյուջեի հնարավորությունները արդյոք կներեն այդ կարիքը բավարարելու համար։ Եվ եթե հանկարծ պարզվի, որ առաջնահերթ կարիք կա, բայց համայնքի բյուջեն բավարար չի այդ կարիքը բավարարելու համար, այդ դեպքում արդեն պետք է լրացիչ ֆինանսական միջոցներ փնտրվի, նաև տարբեր դոնորների ընդգրկման։ Այդ իսկ նպատակով նաև ծրագրում ընդգրկված է ծրագրերի կազմելու հմտությունը սովորելը, որպեսզի համակապիտանի աշխատակիցները կարողանան ծրագրերը կազմել և ներկայացնել դրամաշնորհ տրամադրող կազմակերպությունների։ Ակնկալվում է, որ այս անձիկ իրենց ստացած գիտելիքներն ու հմտությունները կկիսեն իրենց կազմակերպությունների ներկայացուցիչների հետ, ինչպես նաև արդյունավետ կերպով կհամագործակցեն տեղական ինքնակառավարման մարմինների հետ։ Շատ է կարևորում, որ հետագայում մենք իմանանք, ինչ անենք, ինչով օգնենք համայնքին, և ես որպես զբաղվածության կենտրոնի տնօրեն շատ անընդհատ կապ ունեմ հասարակության հետ, մարդկանց հետ, աշխատանքի տեղավորման հարցերում, և իմ այս
աշխատանքը կկապեմ դրա հետ, մարդկանց իրազեկելով, իրենց իրավունքները, ինչպես, ինչ հարցերով կարան դիմեն համայնք, ինչով համայնքը կարա իրենց օգտակար լինի, մենք կաշխատենք օգնել, անել ամեն ինչ, ի բարոյություն համայնքի, և ինչ քան ուժեղ լինի համայնքը, այնքան լավ կապրի, այնքան հետաքրքիր առօրյա աշխատանք ունենա հասարակությունը։ Ուղղակի մարդկանց էլ պետք մի շահագրգիր, մի հետաքրքիր բան, որ իրանք էլ հետաքրքրվեն, ինչով կարան իրանք էլ օգնեն համայնքի, ոչ միայն օգտվեն, այլ օգնեն, ամեն ձևի, թեկուզ համայնք հենց համայնքը մաքուր պահելու գործ է։ Ես ծրագրին մասնակցում եմ երկու տարբեր հիմունքներով, և թե որպես ակտիվ խմբի ներկայացուցիչ, և որպես Տաշիրի անտառ տնտեսության տնօրեն, հիմնարկի ղեկավար, ինչի համար եմ մասնակցում, որովհետև ծանոթ եմ ծրագրի նպատակներին, գիտեմ միջազգային փորձը այս ծրագրի ինչ արդյունքներ է տվել, հետաքրքրեց ծրագիրը նրանով, որ տեսա, որ կարող եմ իմ ակտիվ ներգրավվածություն ունենամ ծրագրին, արդյունք ապահովելու համար։ Ծրագիրը ինքը գիտեմ, որ իր մեջ ներառում է այդ մասնակցային կառավարումը հիմնականում և ազգաբնակչության ներգրավվածությունը մասնակցային կառավարմանը։ Ես էլ որպես համայնքի բնակիչ ցանկացա իմ ակտիվ ներգրավվածությունն ունենամ ծրագրին։ Հանդիպումներ, բաց դասեր ու հանրային քննարկումներ ծրագրի ընթացքում անց են կացվել ավագ դպրոցականների շրջանում։ Չափահասության ու համայնքի լիիրավ անդամ դառնալու ճանապարհին նրանց ստացած գիտելիքները կնպաստեն պատանիների ու աղջիկների մոտ քաղաքացիական մտածողության ձևավորմանը։ Շատ մեծ կարևորություն ունի մեր երիտասարդների սկյանքում մասնակցել նման հանդիպումների համայնքի ղեկավարության հետ, քանի որ մենք ավելի ին կարծիքով ճիշտ որոշումներ կներկայացնենք ժամանակին համապատասխանող ներկայիս տարին։ Պարզ է, շատ առաջարկներ ունեմ, որը կներկայացեմ ավականու նիստերին։ Այսօրվա հանդիպումը ինձ տվեց իմանալ իմ իրավունքները քաղաքային կառավարման մեջ։ Հանդիպումից գոհ եմ, քանզի կարողացանք շփվել, մեր խնդիրները ներկայացել համայնքի ղեկավարին։ Իմ կարծիքով, եթե մենք այս համայնքի բնակիչներն ենք, մեր մասնակցությունը շատ կարևոր է, որովհետև յուրաքանչյուր մարդ պետք է պատասխանատվություն վերցնի իր վրա, որ իր տարածքը ավելի զարգացնի, ավելի շենացնի և ինչ-որ մի կարևոր իրադարձություն կատարի այս շրջանի համար։ Տաշիրի համայնքապետարանի և ծրագրի աշխատակազմի կողմից այցելություններ, սեմինար, քննարկումներ և ուսուցում է կազմակերպվել նաև Տաշիրի փոքրիկ իշխան կենտրոնի սաների համար։ Մանուկ հասակից կրթվելու ու քաղաքացիական իրավունքի նորմերին ծանոթ լինելու դեպքում տարիներ անց մենք կունենանք զարգացած ու բանիմաց հասարակություն, համոզված են ծրագրի մասնակիցները։ Համայնքապետարան և հասարակություն կապը շատ կարևոր է, որ կա, գործում է, և այժմ Տաշիրի համայնքապետարանը քայլեր է ձեռնարկում տեղական ինքնակառավարման մարմինների աշխատանքը ավելի թափանցիկ դարձնելու, ավելի հասանելի դարձնելու, հասարակությանը ընդգրկելու մասնակցային կառավարման գործընթացի մեջ։ Նմանատիպ նպատակով վերջերս փոքրիկ իշխան կենտրոնում Տաշիրի համայնքապետ Էդգար Արշակյանը վարեց բաց դաս, որին մասնակցեցին կենտրոնի թե երեխաները, թե անձնակազմի անդամները։ Դասի նպատակներ թեման տեղական ինքնակառավարման մարմիների և մասնակցային կառավարումներ, նպատակներ բարձրացնել իրազեկվածությանը հասարակության մեջ, մասնակցային կառավարման մեխանիզմների մասին, հանրությանը ընդգրկել տեղական ինքնակառավարման մարմիների աշխատանքի մեջ։
Եկեք միասին կառավարենք մեր համայնքը Տաշիրի քաղաքապետարանի կոչին արձագանքել եւ ակտիվ գործընթացների մեջ են ներգրավել համայնքի բազմաթիվ բնակիչներ։ Ծրագրի պատուգների մասին դրվաղ է խոսել, սակայն ակտիվությունն ակնհայտ է եւ այն շարունակական է լինելու, քանի որ ամենաբարձն արդեն հաղթահարելի է։ Բացի այդ, Տաշիրի քաղաքապետարանը քայլեր է ձեռնարկում նաեւ ծրագրի ավարտից հետո համայնքի բնակիչների հետ կապն ավելի սերտ պահելու ուղղությամբ։ Ծրագրի ավարտից հետո նախ մենք պետք է կարողանանք մասնակցությունը ավելի ավելացնենք, հնարավորինս մաքսիմալ զով տեղեկացնենք հանրությանը, եւ մենք ունենալու ենք օնլայն ռեժիմով բոլոր քննարկումները, ուրեմն ներքևում հասանելի վայրում էկրանի միջոցով ուղիղ եթերով ապահովելու ենք, որպեսզի ցանկացած մեկ քննարկումներ, եթե նույնիսկ մարդուն հարմար չի դալիճ բարձրանալ, ցանկացած բայ ինքը կարողանա ուղիղ եթերով նայել։ Եվ հաջորդը, որ մենք ուզում ենք անպայման այդ ծրագրի մեջ ու ներառվելու է, եւ դա ծրագրի ավարտից հետո ինքը չի ավարտվելու, հա, դա այն է, որ ցանկացած քաղաքացի ներկայացրած հարց տեղը գտնելու այդ համապատասխան ուրեմն էկրանին, եւ ցույց է տալու, որ 15 օրյա ժամկետում ենթադրենք պետք է պատասխան ստանա, անպայման 15-րդ օրը կարող է գան կամ 10-րդ օրը, երբ որ պատասխանը լինում է, նա նույնպես կարող է այդ էկրանի վրա տեսնել, եւ կարող է տեսնել ոչ թե մենակ իրա բարձրացած ցանկացած քաղաքացիների հուզող հարցեր, ինչ հարցեր են բարձրացվել քաղաքապետարանում եւ ինչ պատասխաններ են տվել։ Ժողովրդի իշխանություն, ժողովրդի միջոցով, ժողովրդի համար։ Լավագույնս իրականացվում է հենց տեղական ինքնակառավարման մարմինների միջոցով։ Որքան ավելի մասնակցային է տեղական կառավարումը, այնքան ավելի ճիշտ է իրագործվում ինքնակառավարման սկզբունքը, ինչը նպաստում է վստահության մշակույթի զարգացմանը։ Կատվությունը, ծրագրի մասին իրազեկումը կարելի է ասել ավարտել ենք, հիմա պետք է մենք հասնենք արդյունքի, այսինքն ապահովենք մասնակցային կառավարում, որ բնակիչները գան իրենք մասնակցեն համայնքի կյանքի։ Ամենադժվար կետը մեր ծրագրում քաղաքացիներին ներգրավելն է, դա է խնդիրը, և դա պետք է մենք կարողանանք հաղթահարել, հույս ունենք։ Հիմա Լոռու մարզկենտրոն Վանաձոր քաղաքապետարանում տեղի է ունեցել հոգաբարձուների խորհրդի նիստ, մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Վանաձորի խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովի հերթական նիստի օրակարգում դժվարին իրավիճակում հայտնված ընտանիքի և պարտադիր ուսուցումից դուրս մնացած երեխայի հարցներ, երևույթ է թե որպես աղբյուր, թե որպես հետևանք, բացասական է ու վտանգներով լի։ Օրինակներ շատ կան, ինչպես կազմակերպել կյանքի դժվարին իրավիճակում հայտնված ընտանիքի անչափահաս երեխաների վարքի վրա ազգողություն, ինչպես վարվել չենթարկվող և կամավոր պատանիների հետ, նրանց հանցավոր գործողությունները կանխելու և առողջ մթնոլորտ վերադարձնելու համար, ահա քննարկվող հարցերը։ Հանձնաժողովի քարտուղար Լեռնուհի Գևորգյանի խոսքով համապատասխան մարմինների և սոցիալ-հոգեբանական վերականգնողական կամ մասնագիտական աշխատանքի բացակայության հետևանքով հնարավոր չի լինում համալիր աշխատանք իրականացնել այդպիսի երեխաների հետ, որոնք մեր քաղաքում ցավոք քիչ չեն։ Խնդրի լուծումը պետք է իրականացվի օրենսդրական կարգավորումների և ընդգրկված սոցիալական ծառայություն իրականացնող մարմնի ստեղծմամբ, համագործակցելով ոստիկանության, մարզպետարանի և այլ կառույցների հետ։ 2017 թվականի թվով 14-րդ նիստը հրավիրվել էր ոստիկանության տարոնի բաժնից և Լոռու մարզպետարանից ստացված գրությունների հիման վրա, եզրակացություն կազմելու, պարտուսից դուրս մնացած Բաբայանի կարգավիճակի, ծնողական իրավունքը պահպանելու կամ մինչև չափահասությունը հատուկ կառույցների խնամքին հանձնելու հարցը։ Պատանին բացի ուսուցումից հետ մնալը գիշերային ժամերին հաճախ է տնից բացակայում և կատարում է հակահասարակական գործողություններ, մասնավորապես գողություն։ Նման կարգավիճակի մի քանի պատանի հանցախումբ են կազմել, ինչը ստիպում է հանձնաժողովին և իրավապահ մարմիններին անհապաղ քայլեր ձեռնարկել վերջիններիս կարգի հրավիրելու և դաստիարակչական աշխատանքներ տանելու ուղղությամբ։ Ոչ միայն հույսը չդնել ծնողների վրա, այլ ընտանիքի հետ հավասար աշխատել խնդրի շուրջ, իր խոսքում նշեց խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովի ղեկավար Գոր Բադյանը։ Երեխաները շուտով կհատեն չափահասության շեմը, իսկ եթե այսօր համապատասխան քայլեր չձեռնարկվեն, նրանց ապագան վտանգի տակ կմնա։ Հերմինե Յավրյան, Համլայդ Պապանյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում տեսանյութ Նորմետ Բժշկական կենտրոնի հերթական առաջարկի մասին։
Հաշվի առնելով հասարակության արչև պատասխանատվությունը մշտապես նոր սարքավորումներով եւ բարձր որակավորում ունեցող անձնակազմով համալրվելու առաքելությունը, Նորմետ բժշկական կենտրոնը իր այցելուներին մատուցում է հերթական անակնկալը։ Իթեւս այլ ծառայությունների այստեղ կատարվում է նաեւ ծայրամասային եւ կենտրոնական վեստիբուլյար ախտահարումների ախտորոշում։ Այժմ հիշյալ ախտահարումներն առավել հեշտ են ախտորոշվում, շնորհիվ Նորմետ բժշկական կենտրոնում առկա գերժամանակակից սարքավորումների։ Կենտրոնի ականջանի Բանության կաբինետը համալրվել է նոր եւ ժամանակակից ստանդարտներին համապատասխան սարքավորումներով։ Ականջանի արթաբանությունը ուսումնասիրում է մարդու լսողական եւ հավասարակշռական ֆունկցիայի խանգարման պատճառները։ Հետազոտությունն իրականացվում է գործիքային հետազոտությունների միջոցով, իսկ հավասարակշռության ֆունկցիայի գործիքային հետազոտությունը հնարավոր է իրականացնել միայն Նորմետ բժշկական կենտրոնում, որը միակն է ամբողջ Հայաստանում հագեցած համապատասխան ժամանակակից սարքավորում ներով։ Խոսքը վեստիբուլյար վեստիբուլոմետրիայի մասին է, այսինքն, որի շնորհիվ իրականացվում է ճշգրիտ ախտորոշում նորագույն սարքավորման միջոցով, դա իրականացվում է միայն Նորմետ բժշկական կենտրոնում, որը միակն է ամբողջ այդ սարքավորումը ամբողջ Հայաստանում։ Հանրապետությունում եզակի այս ծառայությունը վիդեոկոլոգրաֆիան ցավոտ պրոցեդուրա չէ եւ կատարվում է սկսած 12 տարեկանից։ Այն իր մեջ ներառում է հետևյալ տեստերը. հայացքով սահուն հետևելու, հայացքի ֆիքսման տեստ, սակադային եւ օպտոկինետիկ տեստեր։ Այս տեստերի օգնությամբ կարելի է բացահայտել կամ բացառել կենտրոնական նյարդային համակարգի պաթոլոգիայի պատճառով առաջացող խանգարումները, որոնց դեպքում առավել տարածված գանգատներն են գլխապտույտը, հավասարակշռության եւ կոորդինացիայի խանգարումները, լսողության անկումը, սրտխառնոցը, փսխումը եւ այլն։ Դա կոմպյուտերային է եւ օբյեկտիվ է, այսինքն այստեղ մարդու գործոնը բացակայում է։ Առաջինը, երկրորդը նա հեշտացնում է հետազոտությունը եւ տալիս է լիարժեք ինֆորմացիա վեստիբուլյար ապարատի ֆունկցիայի խանգարման մասին եւ բացի դրանից նա ժամանակի մեջ ավելի կարճ է տևում, քան հնագույն մեթոդներով իրականացվող հավասարակշռական ֆունկցիայի հետազոտությունը։ Հիմնվելով հետազոտության տվյալների եւ ախտորոշման հիման վրա, լսողական ֆունկցիայի խանգարման բուժումը կարող է իրականացվել կամ դեղորայքային կամ վիրահատական ճանապարով, կախված հավասարակշռության ֆունկցիայի խանգարման տեսակից եւ ախտորոշումից։ Բուժումը կարող է իրականացվել նաեւ վերականգնողական հատուկ վարժությունների միջոցով, ինչը եւս կարելի է կատարել տեղում Նորմետ բժշկական կենտրոնի ականջանի արթաբանության նորագույն սարքավորումներով համալրված կաբինետում։ Իմանալով արդեն պատճառը, տևողությունները բուժման տարբեր են։ Դա կարող է լինել երկարատև եւ կրկնվել տարի 2 անգամ կուրսը բուժման, դա կարող է լինել կարճատև բուժման կոնսերվատիվ դեղորայքային նկատի ունեմ եւ կարող է լինել զուտ մի քանի ժամվա վարորդությունների շնորհիվ։ Նորմետ բժշկական կենտրոնը հավատարիմ իր որդեգրած սկզբունքներին մշտապես հոգում է նաև մարզաբնակ քաղաքացիների մասին։ Վերոնշյալ գանգատների դեպքում քաղաքացիները նախ կարող են դիմել Վանաձորում գործող Նորմետ բժշկական կենտրոնի մասնաճյուղ, որտեղ ըստ անհրաժեշտության տեղի մասնագետները տեսակապի միջոցով կապ կհաստատեն մայրաքաղաքի իրենց գործընկերների հետ, որից հետո միայն հարկ եղած դեպքում այցելուները կուղեգրվեն Նորմետի Երևանյան մասնաճյուղ։ Այս կերպ Նորմետ բժշկական կենտրոնի բուժանձնակազմը բացառում է այցելուների անհարկի տեղափոխությունը մայրաքաղաք, խնայելով այցելուների թե ժամանակը եւ թե ֆինանսական միջոցները։ Սարգիս Գոքորյան, Գուարմով Սիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Երևան։ Հերթական ակցիան Նորմետ բժշկական կենտրոնում՝ դենսիտոմետրիա 50% զեղչով, ընդամենը 6000 դրամով։ Հետազոտությունն իրականացնող բացառիկ սարքավորման միջոցով հնարավոր է ախտորոշել եւ կանխարգելել օստեոպորոզ հիվանդությունը։ Հերթագրվելու համար անհրաժեշտ է այցելել Վանաձորում գործող Նորմետ կամ զանգահարել 0322 24090։ Բացառիկ ակցիա Նորմետ բժշկական կենտրոնի կողմից, Վահանաձև կեղձի հետազոտությունը ընդամենը 1500 դրամով։ Տեղեկությունների եւ հերթագրվելու համար զանգահարել 0322 411 64 եւ 055 42 22 01 հեռախոսահամարներով։ Նորմետ բժշկական կենտրոն,
մեկ քայլ առաջ Հայաստանի առողջապահական համակարգում։ Թողարկման այս հատվածում Լոռու մարզպետարանում տեղի ունեցած աշխատանքային խորհրդակցության մասին, որի ընթացքում մարզպետար Թուրն Ալբանդյանը հայտարարել է նոր շաբաթօրյա անցկացնելու անհրաժեշտության մասին, տվել մի շարք հանձնարարականներ, Անահիտ Կարապետյանն է պատմում։ Մաքուր Հայաստան ծրագրի շրջանակներում իրականացվելի կարաչիկա քայլերը վարչապետի հանձնարարությամբ և Վանաձորում անցկացված արտագնախորհրդակցության ընթացքում աղբահանության կանոնակարգման վերաբերյալ տրված հանձնարարականների կատարման ընթացքը քննարկելու նպատակով համայնքների ղեկավարների ու ոլորտի պատասխանատուների մասնակցությամբ խորհրդակցություն է հրավիրվել Լոռու մարզպետարանում, այն վարում էր մարզի ղեկավարը։ Վարչապետ Կարապետյանի կողմից անցկացված արտագնախորհրդակցությունից անմիջապես հետո մարզի ղեկավարի հանձնարարության մարզպետանի քաղաքաշինության վարչությունը ձեռնամուխ է եղել մարզում իրավաբանական անձանց և տնտեսվարողների բազաների հստակեցմանը։ Մարզպետ Նալբանդյանի պահանջով Վանաձորում առկա պատկերը վարչության պետ Արմեն Ջանազյանն է ներկայացնում, որակվում է տեսանելի։ Վարչապետի հանձնարարականի մեջ հստակ ունենք հանձնարարական, որ քաղաքային համայնքները կամ կապ չունի բոլոր համայնքները ֆիզիկական անձերը դուրս են մնում, ասենք աղբահանության վարձավճարներից, և հիմնական շեշտը դրվեց նրա վրա, որ ստեղծվի նոր պայմանագրեր և բոլոր քաղաքներում գյուղերը ինչքան իրավաբանական անձի կա, մարդկանց հետ կրկվի օրինական պայմանագրեր երկ կողմանի, այսինքն պայմանագրի բոլոր խնդիրներով։ Հիմա կոնկրետ Վանաձոր քաղաքում մենք ներկապային չունենք այդ տիպի պայմանագրային որևէ պայմանագիր, որովհետև գործառույթը արվել է, հիմա էլ գնում է, ուրեմն խորհրդային տարիներից վերցրած նորմատիվներով զուտ վարձավճարներ, ունենք համայնքից ներկայացված, որ 1085 իրավաբանական անձանք հուլիս ամսվա վճարը գանձվել է ընդամենը 2,756,754 դրամ։ Եթե սա միջինացված բաժանենք 1085-ի վրա, այսինքն միջինը, քանի որ ես ցանկը նայելով տարբեր արժեքները մի ամսվա վճարի, միջինացված ինչ որ ասում եմ, մոտորապես գալիս է 2,540 դրամ մի իրավաբանական անձը։ Մինչ նորմատիվների օրինակելի ձևերի պատրաստ լինելը, պետք է աշխատանքներ տարվեն այս ուղղությամբ, պետք է կատարվի հստակ գույքագրում, որպեսզի դրան գործարկելու դեպքում քայլերը պարզ դառնան, հանձնարում է մարզպետ Նալբանդյանը ու ավելացնում, գույքագրման համար 20 օր ժամանակ է տրվում։ Կատարում ենք գույքագրում վրա, եթե կարիքը կա հարկայինի հետ ամբողջական ինֆորմացիա վերցնելու, ավելի ճիշտ գրտելու, թե այդ հասցեն գործող իրավաբանական անձը կա թե չկա, գործում է չի գործում, հասցեն կոնկրետ նշարդը, կոնկրետ չի նշարդ, առաջին հերթին պետք է համայնքը կատարի գույքագրում։ Գույքագրման ընթացքում, եթե ունենան խնդիրներ, մենք հարկայինի հետ արդեն կոնկրետ կհամագործակցենք, սա առաջին նախապայմանը ու հանձնարարականը, որ համայնքը պետք է կատարի։ Ավելին, ամեն ամիս պետք է վերլուծություն իրականացվի, պարզելու համար, թե իրավաբանական անձած կամ տնտեսվարողների հետ կնքված աղբանության պայմանագրերի թիվը որքան է ավելացել։ 16 համայնքում, որտեղ աղբանությունը իրականացվում, նախ ամեն ինչ անելու ենք, որ 16 համայնքը դառնա 26, դառնա 36, ամեն ինչ անելու ենք, որ համայնքներում աղբանությունը լիարժեք կատարվի, և ամեն տարի պետք է ավելացնենք համայնքների թիվը, անկախ համայնքի ֆինանսական հնարավորություններից, որտե սա ծառայությունը, որ համայնքի ղեկավարները պետք է մտածեն այս մասին ու մատուցեն այս ծառայությունը։ Մարզում թափոնների կառավարման ուղղությամբ տարվող աշխատանքները ներկայացնում է մարզպետարանի գյուղատնտեսության ու բնապահպանության վարչության բնապահպանության բաժնի պետ Արտակ Դեմրճյանը, հողաշինության ու հողօգտագործման բաժնի պետի կողմից էլ տեղեկացվում է Մաքուր Հայաստան ծրագրի շրջանակներում մշակված մարզի համայնքներում իրականացվելիք միջոցառումների 24 կետից բաղկացած ծրագրի ժամանակացույցը, որն էլ մարզպետի հանձնարարությամբ տրամադրվելու է համայնքի ղեկավարներին։ Արտակ Օհանյանը ներկայացնում է նաև մարզի բենզա- և գազալցականներում սանհանգույցների առկայության վերաբերյալ վարչապետի հանձնարարությամբ կատարված ուսումնասիրության արդյունքները։ Այս մասով էլ մարզպետի հանձնարարականի ժամկետը 5 օրն է, պահանջնել այն, որ ժամկետում վերջնականապես հստակեցվի պատկերը և համապատասխան գրությամբ իրազեկվի սանհանգույցներ չունեցող տնտեսվարողներին։ Կարիքա գնում եք ձեր աչքով, թե ում նայում։ Ուրեմն, պարոն մարզպետ, նաև պահանջ։ Նաև, միակ մտնում եք այդ սանհանգույց, հարցնում եք, տերը այդ սանհանգույցից կօգտվի, թե չէ օգտվի։ Սա կարևոր բան է, սանհանգույցի առկայությունը, դա դեռ չի նշանակում, որ այդ տվյալ օբյեկտում սանհանգույց կա։ Դրա համար անպայման տեսնում ենք, նրա մաքրությունն էլ, ամեն ինչն էլ,
Հետո նոր գույքագրման արդյունքներում մենք հստակ գրում ենք, որտեղ ինչ պիտի արվի։ Մարզի ղեկավարի հանձնարարությամբ համայնքների բյուջեներով աղբահանության գծով նախատեսված ու կատարված ծախսերի վերլուծությունը ներկայացվում է Մասպետանի ֆինանսական ու սոցիալ-տնտեսական զարգացման վարչության ֆինանսատնտեսագիտական բաժնի պետ Նունիկ Ասրյանը։ Տեղեկացվում է, որ այս տարի մարզի միայն 58 համայնքում է բյուջեներով աղբահանության գումար նախատեսվել։ Խորհրդակցությունն էլ ավարտվում է հայտարարությամբ՝ հուլիսի 29-ին կանցկացվի երկրորդ համապետական շաբաթօրյակը։ Հանձնարարական տրվում Մարսպետն Ալբանդյանի կողմից իրականացնել նախապատրաստական մանրակրկիտ աշխատանքներ։ Անետ Կապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Հիմա օրվա տեսանյութը՝ բրազիլացի մոտոցիկլավարը տեսագրել է կնոջը, որը ճանապարհից հեռացնում է անակոնդային, վերջին նարքելափակել էր ճանապարհը։ Դրա բանուկ հատվածում հայտնված օձի պատճառով մի քանի ավտոմեքենա կանգ էին առել, տղամարդիկ չէին համարձակվում մոտենալ սողունին։ Խնդիրը լուծել է համարձակ մի աղջիկ, նա մոտեցել է անակոնդային, գլուխը սեղմել ասֆալտին, հետո օձին բարձրացրել ու հեռացրել ճանապարհից։ Եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի վանաձորի մասնաճյուղը, Eva Dent ստոմատոլոգական կլինիկան, Plasma Electronics խանութ սրահը։ Բարև ձեզ։ Հանրապետության տարածքում հուլիսի 9-ին արևելյան շրջաններում, իսկ 10-ին հյուսիսային շրջաններում երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, առանձին հատվածներում հնարավոր է կարկուտ։ 11-ից 13-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավ-արևմտյան 3-ից 8 մետր վարկյան արագությամբ, ամպրոպի ժամանակ սպասվում է քամու ուժգնացում մինչև 15-ից 20 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը 9-ին և 10-ին, աստիճանաբար կբարձրանա 2-ից 4 աստիճանով։ Այժմ եղանակը Լոռու մարզում ըստ քաղաքների։ Դաշիրում սպասվում է 11-ից մինչև 20 աստիճան տաքություն։ Վաղարավոտից մինչև երեկո երկինքը պատված կլինի ամպերով, առավոտյան սպասվում է թեթև անձրև։ Ալավերդիում կանխատեսվում է գիշերը 16, ցերեկը 22 աստիճան տաքություն։ Այստեղ նույնպես առավոտից սկսած կլինի անպամածություն և թեթև անձրև, բայց երեկոն առանց տեղումների։ Սպիտակում կդիտվի գիշերը 16, ցերեկը 24 աստիճան տաքություն։ Ամբողջ օրը սպասվում է անպամած եղանակ, սակայն առանց տեղումների։ Ստեփանավանում սպասվում է 10-ից 20 աստիճան տաքություն։ Առավոտյան անպամածությունը և անձրևին կփոխարինի առանց տեղումների, բայց և առանց արևի երեկոն։ Վանաձորում կդիտվի 16-ից մինչև 26 աստիճան տաքություն։ Վանաձորում նույնպես ամպերը երկնքում կմնան ամբողջ օրը, սակայն օրվա երկրորդ կեսին տեղումներ չեն լինի։ Երևանում կդիտվի 19-ից 31 աստիճան տաքություն։ Եվ իհարկե, պարզ ու կապույտ երկինքը ողջ օրվա ընթացքում կուղեկցի։ Եղանակի համար այսօր այսքանը, բարի հանգստյան օրեր։ Ցտեսություն։